Հետախուզվողի վերաբերյալ ստացած օպերատիվ տեղեկությունը քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողներն իրացրին աշտարակի գործընկերների հետ համատեղ։ Հունիսի 26-ին աշտարակի Երևանյան փողոցի սկզբնամասում հայտնաբերվեց եւ բաժին տեղափոխվեց Վրաստանի Հանրապետության իրավապահների կողմից 2012 թվականից հետախուզվող 35-ամյա տղամարդը։ Նա հետախուզվում էր Վրաստանի քրեական օրենսգրքի 3 հոդվածով՝ կանխամտածված սպանություն, կանխամտածված սպանության փորձ ծանրաստող հանգամանքներով եւ ապոյնի զենք-զինամթերք ձեռք բերելը, պատրաստելը, իրացնելը։ Թբիլիսիի բնակիչը անցագործությունը կատարելուց հետո Վրաստանում ապոյնի ձեռք էր բերել այլ պետության քաղաքացու անձնագիր։ Այդ կեղծ անձնագրով էլ նա ապոյնի հատել էր Հայաստանի սահմանը և վերջին շրջանում թաքնվում էր աշտարակում։ Հետախուզվողը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր, մինչ Վրաստանի իրավապահ մարմիններին հանձնելու ընթացակարգի ավարտը։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։